Հանան հոր և որդվոր և հոգվույն սրպվով ամեն։ Եսօրվա քարոզը մի քիչ ավելի լուրջ է, քան մեզ թվում է, բայց կուզեի, որ ընդհանուր մի հատ նայեիք, թե ինչ է Աստծո խոսքը։ Ինչպես է Աստծո խոսքը տարբերվում մյուսներից, օրինակ, այսօր երեխեք շատ կան։ Եթե որ մենք ուշադիր այս երեխեքին նայենք, դի աշխատենք իրանցից սովորենք, բայց մենք երեխեքին սովորեցնում ենք, միշտ սովորեցնում ենք։ Եվ այս երեխեքը այդ միշտ սովորացնելուց ավելի անկարգ են դառնում, և Հիսուսի խոսքը մեր համար երկրորդական է դառնում։ Սա այդ Աստծո խոսքի մի սխալ կիրառման տեսք է։ Ես ուզում եմ մի ներշնչման տեսակ ձեզ պատմեմ։ Օրինակ, ես Ավետիք Իսահակյանը շատ ա սիրել Արարատ դերը։ Նայնա, ոնց որ մենք ենք գնում նայում, բարձրացել, չգիտեմ, եվ վանաստեղծություն ա գրել։ Աշխարհում քիչ կան այդպես լեռներ, որ 4 գագաթ ունի միանգամից։ Ներշնչվել է։ Բնությունից մարդիկ ներշնչվում են ու բանաստեղծություններ են գրում, պատմվածքներ են գրում, մեկ ուրիշները նայում են, ոգեշնչում են, բայց այս ոգեշնչման մարդկային սխալը կարա շատ վատ հետևանքներ ունենա։ Օրինակ, ես սիրահարության մասին գիրք եմ կարդացել, սիրահարվել եմ, տեսել եմ լրիվ ուրիշ բանը, հեչ այդ գրքի նման չի սիրահարվելը։ Այս ընտանիքի ծանը դժվար, լուծը չեմ ուզել տանեմ, փախել եմ և այլն, կնոջս մենակ եմ թողել, սրանք սխալ ներշնչման արդյունքներ են։ Մենք այսօր ուզում ենք իրար հետ ծանոթանանք Աստծո խոսքին։ Ինչ տարբերություն այդ խոսքը մնացած խոսքերից, ուզում եմ կարդամ։ Եբրայեցիս 4:12-ը կարևոր մի կետ է։ Աստծո խոսքը կամ Աստծո ասածը կենթանի է և զորեղ։ Զորեղ բառը նայեցի, բացատրությունը գրած էր զորությունով լի գործում, այսինքն աշխատող բանը։ Կենթանին էլ հայերեն շատ ենք ասում, ոնց որ ժիվոյ, լիվինգ, այսինքն մեռած մի խոսք չի, կենթանի խոսքը։ Եվ այդ խոսքը կտրող է, վիրահատող։ Դուք գիտեք, վիրահատման մի քանի ձևեր կան, հատուկ դանակներ կա, որ սրում են, վիրահատում են, այս վերջի տարիները կիրառում են լազերային կտրիչներ, ու շատ ինքան բարակ են կտրում, որ նույնիսկ երբեմն արյուն չի գալիս։ Ուրեմն Աստծո խոսքը կտրում է և բաժանում է։ Աստծո խոսքը նաև թափանցում է, մտնում է մարդու մեջ, մարդու մտքի խորհուրդները և սրտի խորհուրդները իրարից բաժանում է, որտեղ մեր միտքը կարա շատ դրական լինի, նամանավանդ քրիստոնյաների միտքը դրական միտք է, մենք լավ բաներ ենք մտածում, բայց սրտի խորհուրդները տարբեր են, սրանք իրագործվող բաներ են, որոնք գեշ, տգեղ, կյանքի են տանում։ Մի բան էլ կա Աստծո խոսքի մեջ, ասում է Եբրայեցիս 4:12-ում, ասում է ամեն բան բաց ու հայտնի է նրա առջև։ Հնարավոր չի Աստծո խոսքից փախնել կամ թաքնվել։ Բայց մի կարևոր բաժանում է նա։ Աստծո խոսքը միակ զենքն է, միակ ուժն է, որ մեզ բաժանում է մեր մարդկային մտքից և հոգու մտքից։ Ինչ են սրանք։ Մեր մարդկային միտքը երբեմն ներշնչանք է բերում, թե Աստծո խոսքից, թե եկեղեցուց մենք կարող ենք ներշնչվել, ճիշտ բաներ ասել, որ Աստծո կամքը չի։ Միայն Աստծո խոսքն է, որ կարողանում է սրանք բաժանել, ի հայտ բերել Աստվածային առաջնորդությունը և մարդկային ճիշտ կամ ներշնչյալ գաղափարները։ Սրանք շատ կարևոր տարբերություններ են։
Աստծո խոսքը Երեմիա 5:14-ի մեջ ասում է շատ վեսան բան ասում։ Իմ խոսքը ասում է Երեմիային, քո բերանում կրակ եմ դնում, ժողովուրդը փայտ է դառնալու եւ այդ խոսքը նրանց այրելու է։ Աստծո խոսքը գործոն զորություն ունի, ուժգին զորություն ունի, կրակի ոչ է։ Դուք գիտեք, այս վերջի 20 տարում, 30 տարում հայտնաբերել են տանկեր, հրանոթներ, որ ուղակի կրակ են կրակում, ոչ են կրակում, առաջը տենց բան չի եղել, բայց Աստծո խոսքը Երեմիային եղել է 2700 տարի առաջ, ասել է, իմ խոսքս կրակի նման է, վառելու է, այրելու է, սա Աստծո խոսքն է։ Մեր մեծ եղբայրներն ասում են, եթե դուք մուրճը վերցնեք եւ խփեք փափուկ քարի, օրինակ տուֆի, մուրճը մտնում է մեջը, բայց եթե մուրճը ուժեղ անընդհատ խփեք նույն կետին, կարծր քարի, կարծր քարը փշրվում է։ Եվ տեսեք ինչ ասում Աստծո խոսքը Երեմիա 23-ի մեջ, իմ խոսքը ասում է Աստված, ապարաժը փշրող մուրճի նման է, չդակրկին։ Ուրեմն, եթե մենք կարողանանք, հեսա կտեսնենք նաև մեր դժվարությունը, եթե մենք կարողանանք մարդկանց հետ խոսելու, նրանց խոսենք Աստծո խոսքը, եթե նրանց սրտերը կարծրացած են այս աշխարհի, իրենց ընտանիքի, իրենց անձի նկատմամբ, նրանց սրտերը կփշրվեն, որտեղ Աստծո խոսքը մուրճի նման է, որ ժայռերը փշրում և կործանում է։ Հետաքրքիր է, որ Աստծո խոսքը նաև կենսատու զորություն ունի։ Եզեկիել Մարգարեին ասում է, ինչ ես տեսնում անապատում։ Մարգարեն նայում է, լավ բան չի տեսնում, Իսրայելը դրանք մարդկային ոսկորներ է տեսնում, անմաքուր էին համարում դրանք, դրա համար մցնում էին ժայռերի մեջ, հողերի մեջ, որպեսզի այդ մաքրությունից իրենք անմաքուր չդառնան, այդ անմաքրությունից։ Ասում է, ի՞նչ ես ասում Մարգարեին, այս ոսկորները կարող են կյանք ստանալ, պատկերացրա քեզ ասեն, փտած նեխած ոսկորների շարան։ Մարգարեն իմաստուն էր, ասես դու գիտես, Աստված ամեն բան գիտի, բայց Աստված ուրիշ մի բան էլ ասեց, ասես դե հիմա մարգարեացիր ես ոսկորների համար։ Երբ որ Մարգարեի բերանից Աստծո խոսքը դուրս եկավ, այդ խոսքը այս ոսկորները շարժեց, ոսկորները իրար կողք եկան, մարդիկ կային, որոնց այրել էին, այդ այրվածներն էլ կենթանացան։ Աստծո խոսքը կյանքի զորություն ունի, կենարար զորություն ուներ իր մեջ և ինքը կարող էր մեռելներին կենթանացնել։ Ես Պողոս Առաքյալի ժամանակ, ոնց որ մեր դարձի գալուց, շատ ամոթ էր, որ մարդիկ իմանային դու հավատացյալ ես, այդ անհարմար բան էր։ Եվ այս մարդիկ Պողոս Առաքյալին էլ ձեռ էին առնում, այդ տղա ասում էին, դու իմաստուն մարդ ես, այդպես կրթություն, որ դու ունես, շատ քչերը աշխարհում ունեն, ես ինչ ես ընկել։ Եվ Պողոս Առաքյալը ասում էր, ես ամոթ չեմ համարում ավետարանը, որովհետև ավետարանը Աստծո զորությունն է, խոսքը, ավետարանի խոսքը, Հիսուսի բերանից դուրս եկած խոսքը Աստծո զորությունն է։ Ինչ է զորությունը։ Օրինակ, անցյալ օրը փոքր խմբով հավաքվել էինք սերտողության, ես ասեցի, ումա հեշտ տոկը խփել, հոսանքը։ Մեր քույրերիսն ասեց, ես ձերիս հոսանքը խփեց, ստեղս ծակվեց, ասի բախտդ բերելա, տեղը ծակվելա, գիտեք չէ, որ չծակվեր կմահանար, սա զորություն է։ Մեր տղեն էլ մի օր ասեց, ես ի՞նչ են հերս մերս ասում այդ շտեպսելի մասին, շպիլկեն մցրել էր,
գմփոցել, բազեցինք, տեսանք թռել էր կապետ դիմացի պատին խոհանոցի։ Սա զորություն է։ Երեք հեռուստացույցով սիրոն զորություն էին ցույց տալիս, սենց ժայռ էր, ժայռը սենց կտրված էր, տակը այդ լավան, մեկ դուրս էր գալի, մեկ գնում էր, բր, սա զորություն է։ Քանի քաղաքը, քանի գյուղը կործանվե հրաբուխից, երկրաշարժից, ես չգիտեմ ով ինչ գիտի, բայց մենք գիտենք Հայաստանում 10 քաղաք լրիվ կործանվեց։ Պողոս Սարաքյանը այդ զորությունը նկարագրում է որպես հավատացյալներին փրկող զորություն։ Հետաքրքիր է։ Փրկության զորություն։ Պաշտպանի զենք։ Ես Եփեսացից ուղերձի մեջ, որ գրում է, որ մենք Աստված մեզ սպառազինել է, շատ հետաքրքիր բաներ է ասում։ Ասում է ձեր գլխին դրեք փրկության սաղավարտը և Աստծո սուրը առեք, որը փրկության խոսքը, միջոցը, ձևը, եղանակը։ Բայց հավատացյալները սխալ են սրանք կիրառում։ Ես երկու տեսակի սխալ ցույց տամ այս փրկության սաղավարտի համար։ Առաջինը մենք այս սաղավարտը, որ Աստված է դնում մեր գլխին, մենք արդամարում ենք, մենք ասում ենք, չեմ հավատում, որ փրկված եմ, ես կո ֆիքստուր չեմ, հպարտ չեմ, գորոշ չեմ, հավատամ փրկված եմ։ Երկրորդ տեսակի սխալ սաղավարտի դնել, ես փրկված եմ, ինչ գիտեմ կանեմ, Աստու վախը չկա մեջը։ Այդ մարդը շատ վտանգավոր մարդ է, թե իրան կկործանի, թե իրեն լսողներին էլ։ Ուրեմն այս գործիքները կարանք սխալ գործացենք։ Աստծո խոսքը սրի նման է, երկսարի երկու կոմից սրած թրի նման է։ Այդ թուրն էլ կարա մեր ձեռքից թռնի, երբ որ սխալ ենք գործացում։ Ես հավատացյալներ գիտեմ, ես էլ հետները, բարեկամներիս, ընկերներիս, ավետարանը խոսում եմ, չեն ընդունում, գիտեք խի։ Որտեւ այդ խոսացածը ես չեմ անում։ Թուրը կորել է վրիցս, վրես խավար չկա։ Այդ Աստծո խոսքը քեզ ոչ մի օգուտ չի անի, եթե այդ խոսքը դու չկիրառես քո կյանքում։ Այդ ժամանակ այդ սուրը քո ձեռքը ամուր կտա Աստված և կարող ես դու ներգործոն զորություն ունենալ հասարակության փրկության մեջ, քո ընտանիքի փրկության մեջ և քո բարեկամների։ Ինչի մենք չենք կարողանում այս Աստծո խոսքի զորությունը ունենալ և կիրառել մեր կյանքում։ Բնական հարց առաջին։ Առաջին տրամաբանական պատասխանն է, այսօր շատ գրքեր կան։ Առաջ գրքերը մենակ իմաստուններն էին կարդում և սովորեցնում էին մնացած ժողովրդին։ Այսօր այդ խոսքը շատ ավելի զորեղը մենք ընկալում ենք որպես գրական ժանր։ Ավետարանը ով ագրեխի ագրե, ում ագրես, արեն, արե, մենք չենք հավատում, որ դա Աստծո խոսքն է։ Հենց հավատանք, հրաշքները իրար կհաղորդեն, կհաջորդեն, և մեծագույն հրաշքը մեր կյանքի փոփոխությունը կլինի։ Այստեղ շատ քրիստոնյաներ կա, որ բավական տարիների քրիստոնյաներ են։ Մենք բոլորս հիշում ենք, թե երբ որ նորահավատ էինք, Աստծո խոսքը ոնց էր ներգործում մեր վրա և մեր կյանքը փոխում էր։ Աստիճանաբար մեր մեջ մեխանիզմ առաջացավ այդ խոսքին հակառակ մնալու։ Փոխանակ սատանային հակառակ մնայինք, մենք Աստծո խոսքին սկսեցինք հակառակվել։ Մարդու ենթագիտակցության մեջ մեխանիզմ կա։ Երբ որ ես ուզում եմ չփոխվեմ, և լսում եմ Աստծո փոխող զորություն ունեցող խոսքը, ես սա մի կողմ եմ դնում։ Մեր եղբայրները մի հատ պատմություն էին պատմում, Հայաստանում չեմ համ, հիշում եք, մի պահ եկեղեցիները մտնում գողություն էին անում, ավետարան էին գողանում, ճրագա կար, ինչ կար տանում էին, ես
Գողերից մեկը տենում այս գիրքը, մեջտեղը գիրքը դրած, ասում եմ միա թելը կարդամ, բացում է, հենց մի տողը, ասում է, այս կարճը, այսի կարդամ, գրած է մի գողացի, ուսի վատարնում, այս գիրքը ծանում է, ասում է, հլը դուսուս, և այս բանը մենք քրիստոնյաները շատ ենք անում, մենք երբեմն Աստծո խոսքը մերժում ենք, որովհետև չենք ուզում, որ մեր հետ դա խոսի. Աստծո խոսքը մի կարևոր ֆունկցիա ասեմ, գործառնույթ ասեմ, գործառնույթ ունի, դա Աստծո խոսքը սրբացնող զորությունն է։ Աստծո խոսքը ճշմարտություն է։ Բացարձակ ճշմարտություն է։ Եվ այդ ճշմարտությունը, ասում է Հովհաննեսը 17-րդ գրքում, մեր համար, երբ որ Հիսուսը աղոթք էր անում, ասում էր, այս Համլետը էլի հեշտ մի բան է, կամ այս քույրիկը, կամ այս տղեն, կամ այս երեխեն, քո խոսքը ճշմարտություն է, սրբացրու նրան քո ճշմարտությունով։ Ուրեմն Աստծո խոսքը, երբ որ մենք թույլ տանք մեր մեջ ներգործի, այդ ներգործուն զորությունը մեզ կարող է սրբության ճանապարհով առաջնորդել։ Պետրոս առաքյալ ուրիշ մի բան է ասում, առաջի Պետրոս 1:23-ում, ասում է, Աստծո խոսքը մեզ կարող է վերստին ծնունդ տալ, կամ մեր լեզվով ասած կարող է վերանորոգել մեր վերստին ծնունդի ուխտը, որը մկրտությունն է։ Ես տենց շատ էի գնում եկեղեցի և տենց անհավատ էի, բայց սիրում է եկեղեցին, տեն մի ամեն կիրակի հավատամքը անում են, դե պարզ է, որ անգիրկի դենք հավատամքը, իմ աստեղ նստասներս էր մեծ մասս հավատամք անգիրկին է, է անգիրկի դենք, ինչի համար ամեն կիրակի նույնը կրկնում ենք, պաստորեն եկեղեցին մեզ ասում է, Համլետ ջան, Բալիկ ջան, երեխա ջան, արի դու այդ մկրտությանը ուխտը նորոքի, ամեն կիրակի մենք այդ նորոքման ուխտի կարիքը ունենք։ Պետրոս առաքյալն էլ ասում է, դուք սրանով վերստին ծնունդ ստացաք, սրանով վերանորոգվեք, սրանով զարդարվեք, սրանով պես-պես հարստացեք, որպեսի կարողանաք սատանայի խորամանկ գործերին դեմ կանգնել, այս երկրում եղող դժվարություններին դիմագրավել։ Ես մի օրինակով ուզում եմ ձեզ ցույց տամ Աստծո խոսքի սուրությունը։ Մենք իրար ոգևոր ենք։ Ես վերջերս շատ վատ հիվանդ էի, մոտ 2 ամիս առաջ շատ ծանրացել էր վիճակը, չէի հասկանում ինչ է։ Այս սրբազաններից մեկին զանգեցի, ասեց, Համլետ, հիվանդ ես, հա, այ տղա, ասեց, հենց հիմա Սաղմոս 60-ը կարդա, այս Սաղմոս 60-ը անգիր գիտեմ, ասի սրբազան, այլ մի բան ինքը գիտի, ասում, այս ծունկի եկա, Սաղմոս 60-ը ասեցի, թե չէ, ծունկիս վրա, տեսա լավացա, այս բանը կոչվում է հավատալ Աստծո խոսքին։ Օրինակ, երբեմն այս մի քանի օր առաջ այդ ժողովը, որ եղավ սերտողությունը, ուրեմն մարդկանց ասում եմ, հենց հիմա Հիսուսը գա քեզ ասի, ինչ ես ուզում քո համար անեմ, դու չգիտես, կամ էլ չես ուզում ասես, կամ էլ ամաչում ես խոսած, ատենց էր Հիսուսը, հիշում եք այդ կինը, մի հատ կին, որ այդ արյան հիվանդություն ուներ, կանացի, շատ մեծահարուստ կին է եղել, շատ մեծահարուստ, ինչքան գիտեք դրանի չէ, ուրեմն այս կինը ամբողջ փողերը ունեցվածքը ծախսել է բժիշկներին, ա տվել, որ լավանա, չի լավացել, եկավ Հիսուսին կպավ, լավացավ, Հիսուսն ասում է, ով կպավ ինձ, որ լավացավ, այս կինը տեսա, որ ծածուկ պահելու բան չկա, եվ վեր կացավ ասեց, ես սենց հիվանդ էի, ես 12 տարի հիվանդ էի, հիմա բժշկվեցի,
Հիսուսը հայտարարեց նրա բժշկվածները։ Հիշում եք այդ Բարթումիոսին։ Այդտեղ ասում են սուս մնա, Հիսուսն ավայ ասում է Հիսուս ավելի գոռում։ Այդտեղ ասում են սուս մնա, էսի ավելի գոռում, սրան Հիսուսը կանչում, ասում արիստե։ Գալիսա։ Ինչ ասում Հիսուս, ուշադիր լսին։ Ասում է, ի՞նչ ես ուզում, որ քո համար անեմ։ Ամբողջ Երուսաղեմը գիտի, այդ մարդը քոռա։ Քույրը էլի։ Հիսուսն էլ գիտի։ Բայց ուզում է, որ այդ մարդը իր վերանով խոսի։ Ձեզ մի հատ գաղտնիք եմ ասել։ Երբ որ մկրտության ջուր ա լցնում քահանան, կամ գետում են մկրտել Գրիգոր Լուսավորիչը, վրեն մեռուն ա կաթասնում։ Գիտեք այդ կաթասնելուց ինչ ա ասում, խաչանման են, չէ՞, կաթասնում։ Ասում ա տիրոջ ձայնը ջրերի վրա է։ Տիրոջ խոսքով եք դուք ծնվում, տիրոջ խոսքով եք դուք բժշկվում, տիրոջ խոսքով եք նոր կյանք ստանում, եւ այդ խոսքը նա, որ ձեզ կարող է վերանորոգել, թարմացնել, օգտագործել աստվածային փառքի ներգործման համար։ Շատ դժվար է քրիստոնեական կյանքում, ոնց որ ասեցի, կարողանալ տարբերել մարդկային ներշնչվածությունը եւ Սուրբ Հոգու առաջնորդությունը։ Դա հնարավոր է միայն տիրոջ խոսքի միջոցով, որովհետև Աստծո խոսքը սուր է, կտրուկ է, գալիս է ու թափանցում է մեր մեջ եւ բաժանում է միտքը եւ շունչը։ Մեր մտավոր մասը հոգեվոր մասից բաժանելու զենք է։ Սովորել ես այդ զենքը օգտագործել։ Այսօր քո առջև մի հատ խնդիր է դրած։ Դու կարդում ես Աստծո խոսքը Համլետի նման, կարդում ես, ոչ մի բան էլ վրեն չի ասում։ Ես սկզբից, որ կարդում էի 10-12 ժամ կարդում էի, գործի տեղը ինձ ասում էին, դու կարաս գործի չգաս։ Սաղ իմ դարձի գալու վրա զարմացել էին, ինձ թողում էին տունը, նույն փողը տալիս էին, եւ ես երկու անգամ էլ սկսեցի շատ փող ստանալ, մինչև ժամը 12-ը կարդում, ինչի համար։ Որովհետև ես անծանոթ էի Աստծո խոսքի։ Հիմա, որ ահագին, օրինակ Սաղմոսների գիրքը, Հովանու ավետարանը, Պողոսի ուղերձները համարյա բոլորը արտագրել են, հիմա դժվար է կարդալ եւ առաջնորդվել, որովհետև անգիր գիտեմ, բայց ես ձև եմ քթե, ուզում եմ դուք էլ իմանաք։ Եկեղեցին, երբ որ գիրքը ուզում է կարդա, ի՞նչ անում, բարձրացնում։ Հինուխտում մի հատ ընծակ կար Աստծոն նվիրաբերելու, կոչում էր բարձրացնելու ընծակ։ Եվ այդ բարձրացրած գիրքը քահանան ասենց շարժում է։ Ինչ անում, այդ գրքով մեզ օրհնում է։ Եվ ասում է, հավատով եւ երկյուղով եկեք լսենք էսի Աստծո խոսքը։ Ես ձեզ խնդրում եմ ավետարանը բացելուց կարճ աղոթք արեք, խաչակնքեք, խնդրեք թող Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի։ Ջրերը ասում է կենթանության շունչ հանեցին, Աստծո խոսքը ելավ եւ Սուրբ Հոգին, որ ջրերի վրա էր, այդ ջրերից կարողացավ, Աստծո խոսքից կարողացավ կյանքը, կյանքեր առանձնացնել եւ այդ կյանքը մեզ լույս ելավ։ Օրինակ ավետարանում գրած է, ասում է, քո խոսքը իմ ոտքերիս ճրակը։ Ի՞նչ ճրակ։ Ես նստում եմ, մի քանի խոսք եմ կարդում, ոտքերս կարամ շարժեմ ու գնամ առաջ։ Սրանք կատարվում են հավատքի միջոցով։ Եվ հետաքրքիր բան պատմեմ ձեզ։ Այսօր իմ սրտի բաղձանքը ուզած է ինչ է։ Այսօր ցանկացած անաստվածի ասեմ, այս երկու տողը կարդա կլավանաս, կկարդա ու կլավանա, բայց քրիստոնյաները չեն բուժվում, ինչի համար, գիտեք, չեն կարող վստահել, որ դա Աստծո խոսքը։ Աստծո խոսքը հավիտյան է մնում։ Այսօր մենք այդ խոսքին արհամարական ենք մոտենում, կարծես թե անտեսում ենք, նայում ենք նրան որպես
Հովհաննես Թումանյանի ներշնչված բանաստեղծություն, կամ Ավետիք Իսահակյանի բանաստեղծություն, կամ Խորենացու Աստծուց ներշնչված խոսքը, չէ, Աստծո խոսքը կենթանի է ու զորեղ։ Նա շատ ավելի զորություն ունի, քան մենք պատկերացնում ենք։ Նրա զորության անունը կոչվում է Աստծո զորություն։ Եվ այդ զորությունը կարող է մեզ կյանք տալ։ Այդ զորությունը կարող է կտրել, բաժանել, թափանցել մեր մտքի խորհուրդը, սրտի խորհուրդը իրարից տարբերել։ Ամեն ինչ հայտնի է Աստծո առաջ։ Եթե Աստված իմ ամեն բանը գիտի և ես դրանք չեմ խոստովանում, որ պատրաստ լինեմ հավիտենական կյանքին, ես ախմախ մարդ եմ։ Պողոսը փոխանակը տենց կոպիտ բառ ասեր, ավելի կոպիտ ասեմ, ես ասեմ ա բոլոր մարդկանցից ավելի խղճալի եմ, ողորմելի եմ։ Եվ ես ուզում եմ այսօրվա այս կարճ պատգամը չերկարացնեմ, որպեսզի ձեր միտքը չհոգնի, ուզում եմ ուղղակի հիշեցնեմ, մենք կրթնելու տեղ ունենք, մեր բոլորի կյանքում գալիս են պահեր, երբ մենք հոգնում ենք, երբ մենք նեղվում ենք, կնոջիցս, երեխեքիցս, թոռներիցս, սաղիցս նեղվում են, բայց մի տեղ կա, որ կարամ կրթնեմ, հենվեմ, սա Աստծո խոսքը։ Այս բարի լուրը մեզ երբեք ամոթով չի թողնի։ Աստծո խոսքը զորավոր խոսք է։ Ես մի պահ, երբ որ քարոզում էի, Աստված այս հատկություն էր տվել, որպեսի ոգևորվեմ, տեսնում է այդ խոսքը, որ դուրս է գալի բերանիցս, հանգչում է մարդկանց վրա։ Դա աթեիզմից քրիստոնեության դառնալու բարդ ժամանակներ։ Ես ոչ թե լսում էի, ոչ թե տեսիլք էի տեսնում, զգում էի այդ բանը, որ Աստծո խոսքը հանգում է մարդկանց վրա։ Իմ սիրելի եղբայրներ և քույրեր, Քրիստոսով սիրելի եղբայրներ և քույրեր, ես իմ կյանքի փորձից այս վկայությունը ինչի պատմեցի, մենք բոլորս կարող ենք այս խոսքով փոխվել, վերափոխել, վերակերպարանավորել մեր կյանքը։ Նայն, մենք երբեմն առաքյալներից դժգոհում ենք, այն արդ ասում ենք, սրանք էլ Հիսուսին ուրացան, էս արին, էն արին, բայց մենք էլ ենք ուրանում մեր կյանքով, մեր գործով, մեր գործնեությամբ, բայց Աստված ինչ մարդ դարձրեց սրանց, մի քանի ժոպե անց է Պենտեկոստեից Սուրբ Հոգին զորությունը ստանալուց, Պետրոսը անեց մի այդ ճառը, ասում, սաղ զարմանում են ու զարվելու, ասում են, հա լավ Պետրոս, ինչ անենք, հա ինչ անենք, արել ենք, հիմա ինչ անենք, հիմա ասում ապաշխարեցեք, և ձեզնից ամեն մեկը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, և Սուրբ Հոգու պարգևը պիտի ընդունեք, դուք Աստծո քաջ վկաները պիտի լինեք, այ քեզ բան, մենակ հավատալով, այո, հավատալով և վստահելով մենք կարող ենք Աստծո սերունդը դառնալ Քրիստոս Հիսուսով և կարող ենք փրկության միջոց լինել մեր ընտանիքին, մեր հարևաններին, մեր բարեկամներին և Աստծո ծրված զավակներին։ Նայք այսօրվա մեր երկրի վիճակը, մեր կառավարությունը հայտնել է, որ հին կառավարության ղեկավարները գողեր, անառակներ, գումարբազներ և այլանդակ մարդիկ, նա այս չգիտեմ տենց ա թե չէ, պետական հաստատությունները ասում են օրինակներ բերել են բոլորի նկատմամբ։ Լավ, այս կառավարությունը այսօր, որ արդարությանը ձգտում, մի հատ թերություն չենք գտնում, ում վրա հենվի, ոչ մեկի, բայց դու կարաս այդ հենարանը ըլես, աղոտքով նեցուկ կանգնես սրանց, որպեսի կարողանան այս երկիրը ոտքի կանգնեցնեն։ Այս մեր 9-րդ շենքը, չգիտեմ որ, ես ապրել եմ, ըտեծանվել եմ, ըտե գողություն չէր ունի, գիտեք հա, այդպես երևի, ըտե անհնար է գողություն անես, հետո ես որ մեծացա, իմացա տեր սա գողերը վախեցնեն ըտեգա, մեր շատ հասարակ բացատրություն ուներ,
Բոլոր շենքերում գողություն էր, մի շենքում գողություն չկար։ Սա գող էին, ու այս գողերը օրենք ունեն, որ ամոթա իր շենքի բնակիչից մի բան գողանաս, այ քեզ օրենք։ Մի բան ունեին, մի ճիշտ բան։ Այսօր մարդիկ, որ չար ճանապարհներ են ընտրում, կներեք էլի, մի ճիշտ բաներ չունեն։ Մենք այսօր Աստված մեզ պարզ հստակ խոսում է։ Ես ձեր կարիք ունեմ։ Ես ուզում եմ, որ դուք իմ հենարանը լինեք այս երկրի վերափոխման համար, այս երկրի պայծառացման համար։ Բայց ես ոնց կարամ վերափոխման հենարան լինեմ ուրիշի, երբ որ ես վերափոխված չեմ։ Երբ որ ես այդ խոսքը լսում եմ, կարդում եմ, որպես չի ասում, օրինակ կարդամ լսի։ Աստծո խոսքը կենդանի է եւ զորեղ է, կտրող է, բաժանող, թափանցող, ամեն ինչ հայտնի է նրա առջև։ Հիմա ես ձեզ անկեղծ մի հատ բան ասեմ, որով ուզում եմ ավարտել։ Եթե Աստված ամեն բան գիտի, եւ ես մի բան գիտեմ, որ եթե մեղքերս խոստովանեմ, Աստված ներելու է։ Հիմա դուք ինձ բացատրեք, ինչի չեմ խոստովանում։ Այնեն ասած, ես դմբոյություն եմ անում, Տերը թող ինձ ողորմի։ Եվ բոլորիս ողորմի, որպեսի Աստծո նշած ճանապարհով քայլենք, նորոգվենք, թարմանանք, վերանորոգվենք եւ կարողանանք Աստծոն ասել. «Ահա ես, ինչ կլինի Տեր Հիսուս, օրհնից, գործնությունը թող միշտ իմ հետ լինի, թող քո խոսքի զորությունը միշտ իմ հետ լինի»։ Եվ այդ խոսքը չընդունեմ որպես հասարակ մի ներշնչված խոսք։ Ուզում եմ ավարտեմ քարոզը ներշնչման մասին մի քանի գաղափարներով։ Օրինակ ես չեմ ամ տեղյակ եք, թե չէ, այդպես Եղիշե Չարենցանունով մի հատ բանաստեղծ կար, լկտի ախմախ բաներ էր եղել։ Սրանք կոչվել են ֆուտուրիստներ, չեմ ամ տեղյակ եք, թե չէ։ Ես ֆուտուրիստ եմ, ինչ իմ անաս, ես ստեղս բողք կամ բազուկ եմ կախում, իստական։ Բազուկը կտրում էին, կարում էին ստեղները, գնում սահմանում էին։ Հոր, դիկյա մարդը գրողների միության նախը, բազուկը կամ գազարը կախե, սրանք հատուկ ընկերություններ էին, Ռուսաստանում էլ Մայակովսկին էր սրանց ղեկավարը, կամ բազուկ, կամ գազար էին կախում դոշներից, այն դարվել, ես ֆուտուրիստ եմ, ախմախ, ախմախ բանաստեղծություններ էին։ Դրանց Եղիշե Չարենցին բռնում են, ինքը գրել է, դա շատ է գովե մարդիկ, որոնք մարդասպան են եղել, օրինակ Լենինի մասին շատ ես բաներ ավերել, սորիս, հեքիաթ, միած հեքիաթ, լեգենդներ էին հնարում կոմունիզմի մասին։ Եվ ես տանում են մցնում բանտ որպես ժողովրդի թշնամի բան, մարդներ, ասել եմ մարդը արվեստագետ, ինչ ժողովուրդ, ինչ թշնամի, չի հասկանում։ Ես իր հայացքը ուխում է Աստծուն։ Եվ քառատողեր է գրել, ասում է հիմա կախված այն գլխին արեգնացյան կացին։ Եվ ես մենակ եմ, ոնց որ մարեկացին, ինչ հետաքրքիր բան է գրել։ Եվ ես մարդու թուխտութանակ պարզեմ, որ չեն տվել։ Ինչով է գրել, գիտի։ Արնով, պատերին։ Մեր հայ ժողովրդի բախտն ի՞նչ է բերել, որ դրանից հետո մի հատ հայտի գող են դնում այդ կամերայի մեջ, այդ խցի մեջ։ Իսկ բանաստեղծությունները նայում ու անգիրաս է, հետո ծախող առնում, որ կարողա Չարենցը դե բանաստեղծություն է գրել, բերում են, լվանում են, մաքրում են այդ բանաստեղծությունը կորում, բայց այդ մարդը, որ նստել է իրանից հետո, անգիր հիշել է այդ բաները և մեր գրականության մարգարիտները։ Տեսեք, նեղության ժամանակ մարդը սկսել է Աստծուն հիշել, մարդը Աստծուն է կանչել, մարդը հիշել է նարեկացուն, որ իրանից մեծ բանաստեղծ էր, եվ ես նարեկացին Աստծուն էր նայում, Աստծուն էր մոտենում և Աստծո փառքն էր մաղկալի։ Իմ սիրելի եղբայր և քույր, ես քեզ Քրիստոսով խնդրում եմ, ամեն անգամ Աստծո խոսքը կարդալուց հիշի են սրբերը, սրբերին, որոնք այդ խոսքը անգիր գիտեին և այդ խոսքը մենակ չգիտեին, հապասրտի մեջ կիրառում էին այս կյանքու մեջ, և Աստված նրանց կյանքը պատղաբեր էր անում, մեկի տեղ 30, մեկի տեղ 60,
մեկի տեղ 100 ես վերջերս մի հատ վկայություն լսեցի շատ լացս եկավ ճիշտ ասած ուրեմն ես գյուղացիներին ասեմ փող տվեք ես գարցտանք ցանեք փողը տվել են կարին աջ է սա ուրախացել են ես մեծ հասկեր ա եղել հասկերի մեջ ոչ մի բանը չի ուրեմն 100 հատ պտի հատի կրնի կամ 60 հատ հա գիտեք մի հատ երկու հատ այսինքն ինչքան ցանել են այդքան են ծե այսինքն այդ իրանց ծախսը որ սերմ են առել սաղ բաները հեչ ա եղել աստված չի ուզում որ մենք պտուղ չտվող հավատացյալներ ենք ի՞նչ մեկ ինչ ասում ես խաղողի վազն եմ կպեք իմ մեջ, հաստատվեք իմ մեջ, մնացեք իմ մեջ եւ դուք պտի պտուղ տաք։ Չես ուզում պտղաբեր լինել։ Եթե ուզում ես պտուղ տվող լինել, հենց հիմա մեղա արի Աստծո խոսքը երկրորդական դարձնելու, կարդալու, արհամարելու եւ Աստծո զորությունով չշարժվելու համար։ Աստված պիտի մեզ ների, Տերը պիտի մեզ փրկի, փառք իրեն ամեն։